Գրիգորյանն է, վերջին շրջանում Սերգեյ Լավրովը բավական ուշագրավ հայտարարություններ արեց եւ կարծեք թե հայտարարությունների ենթատեքստը հետեւյալն է. Հայաստանը պետք է հստակ որոշում կայացնի այս իրավիճակում Ռուսաստանի հետ է, թե ոչ, այսինքն տվյալ դեպքում եթե Հայաստանը դրորոշումից է կախված, թե ինչ քայլեր նաեւ կանի Ռուսաստանը։ Այս պահին մենք Ռուսաստանի պրոռուսական քաղաքականության դաշտում ենք, թե արևմտյան որ դաշտ ենք ընդունում։ Ես ավելի շատ կասեի, որ Ռուսաստանը պետք է հստակեցնի որպես ՀԱՊ կանդամ իր դիրքորոշումը։ Դու գիտեք, որ ՀԱՊԿ-ի հետ մեր վերջին շրջանի առնվազն 2021 թվականի մայիսից սկսած ՀԱՊԿ-ի հետ մեր քննարկում եղել այն, մենք պնդել ենք, որ Հայաստանը սահման ունի Ադրբեջանի հետ, ՀԱՊԿ-ը պնդել է, որ չունի եւ չի ճանաչել եւ նույնիսկ չի դատապարտել Հայաստանի տարածքի օկուպացիա։ Ես կասեի, այստեղ ավելի շատ անհրաժեշտություն կա, որ Ռուսաստանի Դաշնությունը որպես ՀԱՊԿ անդամ հստակեցնի իր դրքորոշումները Հայաստանի հանդեպ, այլ ոչ թե Հայաստանը։ Ինչ վերաբերում է Հայաստանի արտաքին քաղաքականությանը, այս պահին Հայաստանը իրականացնում է դիվերսիֆիկացիայի քաղաքականություն։ Ես վերջին իմ հարցազրույցում նշել եմ, որ ռազմական տեխնիկայի ձեռքբերումը, օրինակ Ռուսաստանի Դաշնության հետ 96%-ից իջել է 10%-ից էլ ցածր։ Եվ սա նշանակում է, որ Հայաստանը իրականացնում է դիվերսիֆիկացիա, եւ Հայաստանը գործընկերներ է ձեռքբերում ոչ միայն արևմուտքում, այլ նաեւ այլ տեղերում, Ասիայում, Հնդկաստանում եւ տարբեր ուղություններով։ Անվտանգային թե տնտեսական առումով եք ասում։ Եվ տնտեսական, եւ անվտանգային, տնտեսական էլ թվեր նշեմ։ Նույնիսկ հունվարի թվերը արտաքին առևտրաշրջանառությունը Էմիրատների հետ հասել է 16%, եթե չեմ սխալվում, անցած հունվարին եղել է 4%, ինչը նշանակում է, որ մեծ փոփոխություններ է տեղ ունեցել։ Հայաստանը իրականացնում է և տնտեսության, և քաղաքականության, և անվտանգության ոլորտում դիվերսիֆիկացիայի քաղաքականություն։ Հայաստանը ոչ մի տեղ չի գնում։ Հայաստանը նաև տարածաշրջանացման քաղաքականություն է վարում, լավ հարաբերություններ ունի արևմուտքի հետ, փորձում է լավ հարաբերություններ կառուցել բոլոր հարևանների հետ, հարաբերություններ կառուցել Թուրքիայի, Ադրբեջանի հետ, եւ սա է մեր օրակարգը, եւ կարծում եմ, երբ որ ասում են հստակեցնել, ամեն ինչ հստակ է։ Պարոն Գրիգորյան, ԿՊԻ հետ հանդիպման այս 2.5 ժամվա ընթացքում Եվրամիության այդ անդամակցության թեման քննարկվել է, մամուլում տեղեկություններ կար, որ Աշնանը